Տերը օրհնի բոլորիդ, շնորհակալ եմ Տիրոջը այսօրվա համար, որ Հիսուսը մեզ կյանք ա տվել այսօր, ամեն։ Այսօր որ արթնացել ես, այդ ինչ է նշանակում։ Նշանակում է, որ Աստված քեզ տվել է այսօր ապրելու հնարավորություն։ Ամեն, փառք Տիրոջը։ Փառք Հիսուսին։ Փառք Հիսուսին։ Գիտեք, այսօր խոսալու ենք, երգում էինք այդ երգը։ Շատ դեպքերում երգում ենք, բայց գիտեք, ամեն երգի մեջ փառաբանության, երկրպագության մեջ կան բառեր, որը որ պետքա վերցնենք ու ամուր գրկենք այդ բառերը հասկանանք։ Ամեն երկրպագություն, ամեն երգի մեջ էդի մի քարոզ է արդեն։ Բայց շատ դեպքում sense երգում ենք ու հասնում է, չէ՞։ Բայց գիտեք, այսօր նոր երգում էինք գոհություն ու մեծարանք, գոհություն։ Այսօր գոհությունից եմ խոսալու։ Այսօր խոսալու եմ գոհ սրտից, ինչքան կարևոր է, որ մարդու սիրտը միշտ գոհ լինի։ Այսօր ես խոսալու եմ տարբերությունից, այսինքն կա գոհություն աշխարհիկ մտածելակերպի համար, աշխարհիկ հասկացողության համար, ու ցույց կտամ, թե որտեղից է դա եկել, եւ կա գոհություն Աստծուց, Աստծու մտածելակերպով գոհություն, Աստծու հոգուց եկած գոհություն, որը որ տարբերվում է աշխարհիկ գոհությունից եւ աստվածային գոհությունից։ Նույն կերպ ոնց որ տարբերվում է, ասենք, սերը, չէ՞։ Մենք գիտենք կա սեր, աշխարհի սերը ինքը ինչով է արտահայտվում։ Երբ որ դու իրան սեր ես տալիս, ինքը հակառակը տալիս է։ Երբ որ մեկին լավություն ես անում, քեզ սիրում է։ Ասում եմ, ում ես սիրում, ասում եմ նրանց, ովքեր ինձ սիրում են։ Ում ես ատում, նրանք, ովքեր ինձ ատում են։ Գիտեք, դա աստվածային չի։ Դա մի ուրիշ տեղից է գալիս մարդու մեջ, բայց Աստված մարդուն տենց չի ստեղծել։ Նույնն էլ գոհությունը։ Տեսեք, գոհություն Աստված ասում է գոհացեք ամեն ինչի համար։ Հիմա մենք այսօր պետք է հասկանանք ո՞նց է դա լինում։ Եկեք միտեղ բացենք, կարդանք Առաջի Թեսաղոնիկեցիների 5:18 գլուխ։ Գրված է. ամեն բանում գոհություն հայտնեք, որովհետև սա է ձեր հանդեպ Աստծու կամքը Քրիստոս Հիսուսում։ Ամեն բանում գոհություն հայտնեք։ Տեսեք, այս խոսքը մենք պետք է ամուր պահենք, ամեն բանում գոհություն հայտնեք։ Ոչ թե մենակ լավ ժամանակ, այլ եթե ասած է ամեն բանում գոհություն հայտնեք, մենք պետք է հասկանանք, որ ասում է ամեն բանի համար գոհություն հայտնեք։ Գոհություն հայտնելը պարզապես լավ բաների արձագանքը մենակ չի, որ լավ բան ա եղել գոհանում եմ, վատ բան ա եղել չեմ գոհանում։ Դա մենակ այդ չի, կամ դա գիտեք ինչ է, կյանքի ոչ պետք է լինի։ Մենք պետք է այսօր սովորենք, որպես քրիստոնյա ունենանք քրիստոնեական գոհություն։ Մենք պետք է այսօր սովորենք, որ դա մեր համար լինի կյանքի ոչ, դա գիտեք հոգևոր դիրքորոշում է գոհությունը։ Դա հոգևոր բան է։ Ես որ կբացատրեմ, դու շատ կարևոր բան է, որպեսզի մենք մեր կյանքում ունենանք էդի գոհությունը։ Մենք հաճախ հարցնում ենք, չէ՞, Աստծուն, ասում ենք, ի՞նչն է քո կամքը, Տեր, մեր կյանքում, չէ՞։ Շատերս հարցրել ենք։ Ես օրինակ շուշուտ եմ հարցնում, ի՞նչն է քո կամքը։ Ամենակարևորը, գիտեք Տերը ինչ է ասում, այստեղ գրված է. ամեն բանում գոհություն հայտնեք, որովհետև սա է ձեր հանդեպ Աստծու կամքը Քրիստոս Հիսուսում։ Որ հարցնես ի՞նչն է Տեր քո կամքը իմ կյանքում, Տերը ասում է ամեն ինչի համար գոհություն հայտնի։ Ամեն բանի համար, ամեն բանի համար։ Գիտեք, գոհությունը ոչ միայն լավ, այլ նաև վատ բաների համար թեկուզ պետք է հայտնենք գոհությունը։ Դու հիմա կասես ո՞նց է դա լինում, ո՞նց կարամ վատ բաների համար գոհություն հայտնեմ։ Գիտեք, բայց այստեղ է զորությունը։ Այսօր մենք կհասկանանք, թե Տերը մեզ ուր է տանում ու ինչ է ուզում սրանով Տերը մեզ ուսուցանի այսօր։ Շատերը շնորհակալ են մենակ բարեկեցության ժամանակ, երբ որ բարեկեցությունն է իրանց կյանքում, լավ է իրանց կյանքում, ամեն ինչ տեղն է իրանց կյանքում, մարդիկ շնորհակալ են Աստծուն, շնորհակալ են միմյանց, բայց Աստվածաշունչը ասում է ամեն բանի համար գոհություն հայտնեք։ Սա ներառում է նաև դժվարությունները, կորուստները կամ անհասկանալի իրավիճակները, որ մեր կյանքում ունենում ենք։ Գիտեք, կարանք դες բան անենք, գոհություն հայտնենք։ Հիմա բոլորդ նես դեմքով նայում եք ինձ, ասում եմ, «Էս ինչ է խոսում, ոնց կարելի է գոհություն հայտնել»։ Բայց գիտեք, ես Աստծո խոսքից եմ բաներ խոսում։ Գիտեք, ես համոզված եմ, որ այսօր այս քարոզի վերջում
մենք կհասկանանք, շատ թե քիչ կհասկանանք, թե ոնց մենք պետքա գոհ սրտով լինենք միշտ Աստծուց։ Ամեն ինչի համար, ամեն պարագայում գոհություն հայտնենք Աստծուն։ Օրինակ վերցնենք, տեսեք, Հոբի գիրքով կարդացեք, արեք ձեր բարձրացնեք։ Հոբը, նայեք, շատերը չեն կարդացել, քչերն են կարդացել։ Հոբի գիրքը ուրեմն գրված է Աստվածաշնչում։ Աստվածաշունչը բաղկացած է 66 գրքից։ 39 հին կտակարանում է, 27-ը նոր կտակարանում։ Հոբի գիրքը հին կտակարանի գրքերից մեկն է, որը Աստվածաշնչի մեջ ներառված է։ Ինքը շատ հիանալի գիրք է։ Այս մարդը ուրեմն շատ ծանր դժվարություն է անցել։ Մենք այսօր մի փոքր կկարդանք այս մարդու անցած ճանապարհը, մի փոքր հատված հա կկարդանք։ Գիտեք ինչքանով է կարևոր Հոբի գիրքը օրինակ քո համար, որ դու ընկնես զանազան խնդիրների մեջ, դու իմանալով Հոբը ոնց է դա անցել եւ ինչ կատարվեց Հոբի կյանքում, դու մխիթարվես։ Չէ՞ որ այդ մարդը հենց այնպես չանցավ, այդ մարդը այդ Աստված թույլ տվեց, որ այդ մարդը անցնի այդ դժվարությունը, որ այսօր մեր համար լինի մխիթարություն, որ այսօր մեր համար լինի ուսմունք, մենք էլ կարդանք ու տեսնենք, թե ինչ է, որովհետեւ դու չես փախնի երբեք վատ իրավիճակներից։ Ոչ մեկս չենք փախնի։ Մի օր լավ է մեր կյանքում, մի օր է վատ է։ Մի օր էլ կորուստներ ենք ունենում։ Ցավոք սրտի եմ ասում, բայց տենց է։ Չենք փախնի դրանից։ Դա այս աշխարհի ձևն է, որտեղ մենք ապրում ենք։ Եկեք բացենք Հոբի գիրքը, Հոբ առաջին գլուխ 7-րդ խորքից։ Տերը Սատանային ասաց. «Որտեղից ես գալիս»։ Սատանան Տիրոջը պատասխանեց ու ասեց. «Երկրի վրա շրջում էի նրա մեջ ման գալուց»։ Այսինքն իմացեք, որ Սատանան որտեղ է երկրի վրա։ Այն միֆերը, որ խոսում են, Սատանան դժոխքում է, դևերը դժոխքում, մարդիկ են կտրտում, դրանք միֆեր են։ Դժոխքը կա, բայց դևերը, Սատանան ու իր իշխանությունը դրանք դժոխքում չեն։ Դրանք այս օդի իշխաններն են ու այս երկրի վրա պղծություն բերողներն են։ Տերը Սատանային ասեց. «Իմ ծառա Հոբին ուշադրություն դարձրիր, որ երկրի վրա նրա նման կատարյալ, արդար, աստվածավախ եւ չարությունից հեռացող մարդ չկա»։ Տեսեք, Տերը ինչ գնահատական է տալիս մի մարդու Հոբին, որը որ Տիրոջ սրտով է։ Այս բաները, որ մենք կարդում ենք, մենք էլ պետք է սենց լինենք։ Մի հատ էլ եմ ուզում կարդամ։ Իմ ծառայի Հոբի ուշադրություն դարձրեցի, որ երկրի վրա նրա նման կատարյալ, արդար, աստվածավախ եւ չարությունից հեռացող մարդ չկա։ Սատանան Տիրոջը պատասխանեց ու ասեց. «Միթե Հովն Աստծուց վախենում է առանց ակնկալության, չէ՞ որ դու նրան, նրա տունը, նրա բոլոր կալվածքները ցանկապատել ես, նրա ձեռքի գործերն օրհնել ես, նրա հոտերը տարածել ես երկրով մեկ, բայց հիմա ձեռքդ երկարիր, նրա ողջ ունեցվածքի դիպիր ու կտեսնենք, որ քո դիմաց քեզ կհայհոյի»։ Տերը Սատանային ասաց. «Ահա նրա ամբողջ ունեցվածքը քո ձեռքին թող լինի, միայն թե ձեռքդ նրա վրա չերկարես»։ Եվ Սատանան Տիրոջ առջևից դուրս գնաց։ Տեսեք, այստեղ գնում է խոսակցություն մի մարդու մասին, Սատանայի ու Աստծու մեջ։ Իրանք խոսում են մի մարդու մասին։ Այս մարդը շատ հարուստ մարդ էր։ Գրված Աստվածաշնչում, որ իրանից հարուստ այդ տարածաշրջանում այդ ժամանակ չկար։ Ինքը շատ հարուստ մարդ էր ու արդար մարդ էր Հոբը։ Ինքը արդար մարդ էր։ Ինքը այն մարդկանցից մեկն էր, որ մի ուրիշ տեղ Աստվածաշնչում գրած է, որ աշխարհի վերջն էլ լինի, ոչ մեկ չկարողանա փրկվի, 3 հոգու անուն է Աստված տալի։ Հոբը դրանցից մեկն ասում է, Հոբը կփրկվի։ Իր արդարությունով, այսինքն Հոբի մեջ, գիտեք, Աստված տեսնում է իր հոգին։ Դուք ասեք այն ժամանակ Սուրբ Հոգին դեռ տված չէր։ Սուրբ Հոգին կար, Սուրբ Հոգին միշտ էլ եղել է, նա Աստված է, սկզբանե աշխարհի ստեղծումից արդեն Սուրբ Հոգին կա։ Աստված տենում է, որ մարդու մեջ, Հոբի մեջ կա հոգի, կա Սուրբ Հոգի, որը որ ուրիշ ձև է պատկերացնում։ Տեսեք, Սատանան ասում է, իր պատկերացումը Սատանայի ստեղ նայենք լավ, որ դու իրան տվել ես, դրա համար ինքը քեզ երկրպագում է։ Դու իրան օրհնել ես, դրա համար ինքը քեզ սիրում է։ Դա սատանայական գենետիկա է ու սատանայական մտածելակերպ։
Եկեք պարզ լինենք, որ շատ դեպքերում մենք էլ ենք տենց եղել, այսօր տենց չենք, բայց եղել ենք տենց։ Կամ միգուցե այսօր էլ ենք տենց։ Դա որտեղից է գալիս։ Գիրքը պարզ ցույց է տալիս սատանայի բնավորությունը, չէ՞։ Այսօր մենք էդի մեր վրա եկեք զգանք մի պահ։ Մեզի լավություն արել են, մենք գոհ ենք։ Մենք այդ մարդուց գոհ ենք։ Մեզի չեն արել այդ լավությունը, մենք այդ մարդուց գոհ չենք։ Աստված մեզ լավություն արել է, մենք Աստծուն փառք ենք տալի։ Լավությունը չենք ստացել կամ չենք էլ հասկացել, որ արել է, Աստծուն փառք չենք տալիս։ Բայց Աստված տենց չի, Աստված ուրիշ ձև է եւ ինքը ասում է արի դե փորձենք Հոբին, տեսնենք թե ինքը ոնց կվարվի։ Աստված հստակ թույլ է տալիս սատանային, որ Հոբին փորձի, որովհետև Աստված գիտի, նրա հոգին, Սուրբ հոգին Հոբը գիտի, Հոբը ճանաչում էր Աստծուն։ Եթե մարդ Աստծուն չճանաչի, ինքը կվարվի ոնց որ սատանայի պատկերացումով, հա։ Լավ կլինի կորտնեմ, լավ չի լինի չեմ գոհանա։ Բայց Աստված իմանալով, որ Հոբը ճանաչում է իրան, ասեց փորձի Հոբին։ Հիմա այսօր գիտեք, որպեսզի մենք կարողանանք հասկանանք այն ինչ որ ես այսօր քարոզում եմ, գոհություն անգամ ոչ լավ բաների համար։ Դրա համար, որպեսզի մենք կարողանանք գոհ լինենք, մենք պետք է Աստծուն ճանաչենք։ Մենք պետք է Աստծու հոգուն ճանաչենք, Սուրբ հոգուն ճանաչենք, որպեսզի կարողանանք տես լինենք։ Դա շատ կարևոր բան է։ Վերջում կասեմ ինչի է շատ կարևոր բան։ Հոբ 21-րդ խոսքը մի հատ կարդանք։ Այս ամեն ինչը, տեսեք, ես որ ամբողջը չկարդամ, վերջում մի հատ կարդամ միտեղ։ Սատանան որ գնաց, գիտեք ինչ արեց։ Հոբը ուներ 10 երեխա, 7 աղջիկ, կներեք 7 տղա, 3 աղջիկ ինքը ուներ։ Ուներ շատ ունեցվածք։ Դե այն ժամանակ ունեցվածքը ոչ թե գումարի տեսքով էր հաշվում, այլ կենդանիների։ Ուներ ուղտեր, կովեր, չգիտեմ, ոչխարներ, բայց շատ ուներ, ամենահարուստ մարդներ։ Ու մի օրում նենց եղավ, սատանան նենց անեծք բարձրացրեց Հոբի վրա, որ մի օրում ինքը ամեն ինչ կորցրեց։ Ավազակները եկան, գողացան ունեցվածքը, ուժեղ փոթորիկ բարձրացավ, իր 10 երեխեքը մի տան մեջ հավաքվել էին, միգուցե քեֆ էին անում կամ չգիտեմ, խնջույք էին անում, ամեն դեպքում մի տան մեջ էին բոլորը հավաքվել այդ օրը, ու մի ուժեղ քամի բարձրացավ, տունը փլուզվեց, բոլորը մահացան։ Ու Հոբին գալիս են իր ծառաները, մեկը մյուսի հետևից հայտնում են այդ վատ լուրերը։ Մեկը գալիս է ասում է ուղտերիդ գողացան, մեկը գալիս է ասում է ոչխարներիդ գողացան, կովերիդ գողացան։ Վերջում էլ մեկը եկավ ասեց են տունն էլ փլվեց, երեխեքդ մնացին տակը, 10-ն էլ մահացան։ Պատկերացնում եք։ Ով է անցնում մեզանից տենց նեղություն։ Ոչ մեկ։ Հոբը վեր կացավ, եւ որ այդ ամեն ինչը լսեց, Հոբը վեր կացավ։ Իր վերնազգեստը պատառոտեց, գլուխը խուզեց, գետին ընկավ եւ երկրպագություն արեց։ Երկրպագություն արեց։ Ում? Աստծուն։ 21-րդ խոսքը։ Եվ ասաց. իմ մոր արգանդից մերկ եմ դուրս եկել, մերկ էլ այնտեղ պիտի վերադառնամ։ Տերը տվեց, Տերն էլ առավ։ Տիրոջ անունը թող օրհնյալ լինի։ Ահա։ Հիմա տեսեք, այս մարդու պատկերացնում եք ինչ է անցել։ Ոնց կարելի է տենց անել։ Միայն մեկ տարբերակ կա, Աստծու հետ մեկտեղ լինել։ Հոբը չէր նայում, գիտեք, ես հեսա մի տեղ էլ կկարդամ, Հոբի պատկերացումը, թե ինքը քրիստոնյաներ էր։ Այն ժամանակ կարանք ասեն Քրիստոսը դեռ չէր եկել, բայց ես ասեմ Հոբը քրիստոնյաներ։ Ինքը այսօր բոլորիցս ավելի շատ էր հավատում։ Նրա սիրտը վստահում էր Աստծուն, որովհետև Հոբը հասկանում էր սա վերջը չի։ Հոբի համար այս աշխարհը չէր սկսում եւ ավարտվում կյանքը այս աշխարհով։ Ճիշտ է, շատ դառնա, ծանր է, ինքը գրած է մազերը խուզեց, պատռեց շորերը, դա տանջալի բան է, շատ 10 երեխա է կորցրել։ Լե ունեցվածքը արդեն էլ աշկին չէր երում, բայց 10 երեխա է կորցրել։ Դա շատ դժվար է ու շատ ծանր է, բայց Աստծու նկատմամբ
Հոբը հայհոյություն չարեց, հոբը երկրպագեց Աստծուն, ասեց Աստված տվել է, Աստված էլ վերցրեց, թող օրհնյալ լինի Աստծու անունը։ Սատանայի նպատակը այն էր, որ ապացուցեր Աստծուն, մարդը քեզ չի սիրում երկրպագում, որտեղ մի բան տալիս ես, քեզ սիրում է, բայց Աստված ապացուցեց ամբողջ երկնքին ու երկրին, որ տես չի։ Մարդը երկրպագում է Աստծուն, սիրում է ու գոհանում է Աստծուց, ոչ թե նրա համար, որ լավ բան Աստված է, այլ նրա համար, որ նա նրա Աստվածն է, նա նրա արարիչն է։ Գիտեք, Աստված մեր արարիչն է։ Ոնց որ մենք մեր ծնողներին պետք է հարգենք, սիրենք, ուղղակի նրա համար լավն են, թե վատն են, իրանք մեր ծնողներն են։ Մենք պարտավոր ենք, ամեն մարդ պարտավոր է իր ծնողին լավ թե վատ հարգանք տա։ Նամանավանդ Աստծուն, մարդը պետք է հարգանք ու գոհություն տա։ Ամեն։ Գիտեք, Հոբը հասկանում էր, որ սա դեռ վերջը չի։ Մենք էլ պետք է այսօր հասկանանք մի բան, որ մեր աչքերը պետք է նայեն հավերժություն, պետք է նայեն Հիսուսին, պետք է նայեն այն ինչ որ կատարվել է ու ուր որ տանում է մեզ հավատքը մեր։ Ստեղ չի սկսում է վերջանում։ Գիտեք, այս կյանքը, այս ֆիզիկական աշխարհը շատ փոքր տեղ է, շատ փոքր բան է էսի, համեմատած հավիտենությունը, որը որ Հիսուսը մեզ տանում է։ Շատ մի պահ է էսի, որ մենք մարդը գրած է մի անգամ ծնվում է ու մահանում է, ու հետո կանգնում է դատաստանին Աստծո առաջ։ Գոհությունը բացում է Աստծո ներկայության դռները։ Ինչքան կարևոր է, որ մենք լինենք գոհ ամեն ինչի համար։ Սաղմոս 100-րդ Սաղմոսը եկեք կարդանք 4-ից 5-ը։ Նրա դռները մտեք գոհությամբ, նրա սեղանները փառաբանությամբ, գոհացեք նրանից եւ օրհնեք նրա անուն։ Գիտեք, խիագոհությունը շատ կարևոր, որտեղ դժվարությունները մեր կյանքում ասում եմ միշտ է լինելու, բայց եթե մենք չունենանք այդ գոհ սիրտը միշտ Աստծուց, մենք կկորենք, ինքներս կկորենք։ Հերիքա որ առաջի մի վատ բանը լինի մեր կյանքում, մի հատ կորուստ լինի, մի հիվանդություն լինի, եւ այլ նման բաներ, ու մենք դժգոհ սրտով այսպես մնանք, հասկանում ենք, մենք կորցնում ենք մեր փրկությունը։ Մենք կորցնում ենք մեր փրկությունը, որտեղ մենք չենք կարողանա գնանք Աստծու մոտ, Աստծու դռները գրած է մտնում ենք գոհությունով եւ փառաբանությունով։ Ես ոնց կարա մտնեմ Աստծու տուն։ Նայեք, Հոբը այս բաները հասկանում էր։ Հոբը հասկանում էր այս բաները, որովհետեւ հենց ինքը այդ ամեն ինչը լսեց, ինքը չկոտրվեց։ Ինքը հասկանում էր, որ հոգեվոր աշխարհ կա, ինքը հասկանում էր, որ սա դեռ վերջը չի, ինքը հասկանում էր, որ իր երեխեքը չկորան։ Պատմությունը մի փոքր էլ պատմեմ։ Գիտեք, ամենավերջում Հոբի կյանքում Տերը ամեն ինչ վերականգնեց, ամեն ինչ։ Եվ կրկնակի Հոբին վերադարձրեց այն ինչ որ ինքը ուներ։ Գրածա եթե ուներ, ես հիմա թվերը չեմ հիշում, բայց եթե 1000 հատ ուխտ ուներ, 2000 հատ ունեցավ։ Եթե ուներ 5000 հատ ոչխար, 10000 հատ ոչխար ունեցավ։ Եթե ուներ 7 տղա 3 աղջիկ, էլի ինքը ունեցավ 7 տղա 3 աղջիկ ծնվեցին իրան։ Հիմա կասես, բախի երեխեքը կրկնակի չեղան։ Երեխեքն էլ են կրկնակի, ուղղակի այն մնացածը 7-ն ու 10-ը, իրանք արդեն երկնքում են։ Վերջը վերջով ինքը ունի արդեն 14 տղա, 6 աղջիկ։ Հոբը այսօր, որ մենք գնանք երկինք, մենք կտեսնենք, որ Հոբը ունի 14 տղա, 6 աղջիկ։ Կրկնապատկվել է, որովհետև նրանք չեն կորել, այս աշխարհում մարմինները միգուցե մահացան իրանց, բայց նրանք երկնքում են, նրանք Աստծո մոտ են, եւ Հոբը այդ բաները գիտեր։ Դրա համար ինքը չկոտրվեց, սատանայի սուտը չկերավ։ Ամենավատ բանը Հոբի հետ որ եղավ, այդ իր կինն էր, որ եկավ ասեց, դե հայհոյ Աստծուն մերի պրծել, ինչ ես ձիգ մնաց է։ Հոբը ասեց, ինչ հիմար բաներ ես խոսում, այ կին։ Մենակ լավ բաների համար պետք է Աստծուց գոհանանք։ Հոբի կինը հոգևոր չէր։ Հոբի կինը շնչավոր մակարդակի վրա հավատացյալ էր, բայց Հոբը հոգևոր հավատացյալ էր։ Հիմա գիտեք ինչ պետք է անենք։ Հիմա պետք է ամեն ինչ անենք մեր կյանքում։ Աստծու հետ համերաշխ լինենք ու ապրենք հոգևոր, որտեղ հոգևոր կյանքում որ դու ապրում ես, հոգով ես ապրում, դու հասկանում ես, դու ուժեղ ես, դու հասկանում ես շատ բաներ, դու կարաս անցնես դժվարություններ։ Եթե ուզում ես Աստծուն մոտենալ, գոհությունը բահալանին է։ Գոհությունը էդի բանալին է Աստծուն մոտիկանալու։
Առանց գոհության, գիտեք, պատկերացեք, sense տրտուն սրտո տրտմած, sense տխուր ինչ որ փնթփնթալով ով կարող գնա Աստծո մոտ։ Ոչ մեկ։ Աստծո դուռը մենակ բացվում է այն ժամանակ, երբ որ մարդ գոհությունով է գալու, փառաբանությունով, երկրպագում է։ Խենք մենք սկզբից երգում ենք Աստծուն, փառաբանում ենք, երկրպագում ենք, նոր խոսում ենք իր խոսքը, որ մտնենք իր ներկայության մեջ, որ ինքն էլ իր հոգով ներկա լինի, որ մենք էլ ճաշակենք իր հոգին, ճաշակենք իր խոսքը մի բան փոխի մեր մեջ։ Տենց է Աստծո դուռը, Աստծո կյանք, Աստծո մոտ տենց կարելի է մենակ մտնել։ Դրա համար միշտ գոհ եղեք հավատալով նրան, որ Հիսուսը արդեն ամեն հարց լուծել է։ Ամեն հարց, խնդիրները գալու են, բայց դու այդ խնդիրին կասես Հիսուսը քո հարցը լուծել է։ Հիվանդությունը կգա քո կյանք։ Դու կասես հիվանդության անունը կտաս անպայման, կասես, չգիտեմ, մեջքի ցավ է, եւ այլ խնդիրներ։ Դու անունը կտաս, կասես Հիսուսը քո հարցը լուծել է։ Մենք պետք է հավատքով դա անենք։ Գիտեք, մենք sense գոհ չենք, sense մի քիչ տխուր եկեղեցում ժողովուրդը, որովհետև հավատքը քիչ է։ Բայց եթե հավատքը բարձր լինի, դու անպայման գոհություն կհայտնես։ Դու կծիծաղաս անգամ սատանայի գործերի վրա։ Էս դու ես sense բաներ անում, էս ինչ ես անում իմ կյանքում։ Քո հարցը լուծել է արդեն Հիսուս։ Դու ինչ գործ ունես իմ կյանքում։ Ես Աստծո երեխա եմ, ես Աստծո տղա եմ, ես Աստծո դուստր եմ։ Դու ինչ գործ ունես իմ կյանքում, խնդիր։ Գիտեք, խնդիրը կգա էլ կգնա էլ, բայց միշտ գոհացեք Աստծոց։ Միշտ գոհ եղեք։ Ու գոհությունը, ասում եմ, էդի բանալին է, որ մտնենք Աստծո ներկայության մեջ։ Այն փոխում է քո մթնոլորտը։ Գոհ սիրտը Տիրոջը հրավիրում է իր սիրտ։ Երբ որ մենք գոհ ենք, էդի նշանակում է մենք բացվում ենք Տիրոջը։ Մեր սիրտը բացվում է։ Երբ որ մենք գոհ չենք, sense փակ է մեր սիրտը։ Տերը գալիս է, ասում է թակում եմ, չեն բացում, թակում եմ, չեն բացում։ Ինչ այսինքն Տերը կայնած թակում է։ Գիտես այդ որ սրտերն է, որ գոհ չեն։ Թակում է։ Ինչ որ մեկը միգուցե sense լսի ու գոհանա։ Գիտեք, Աստված ասում է, նկատիր ինձ քո ամեն օրում։ Նկատի ինձ, ես քեզ ավելի շատ բաներ ցույց կտամ։ Գիտեք, որ մենք նկատենք Աստծուն ամեն օր, Տերը մեզ ավելի շատ բաներ ցույց կտա։ Ես մի հատ վկայություն եմ ուզում պատմել գոհ սրտի համար։ Ես այնքան մի օր գոհացա Աստծուց, որ վկայում եմ, որ մինչև 3-րդ երկինք Աստված ինձ հափշտակել է։ Կարաս հավատաս, կարաս չհավատաս, բայց ես խոսալու եմ դրա մասին։ Ես դե վարորդ էի աշխատում, դա մի 7 տարի առաջ էր, մի 5-7 տարի մոտավորապես։ Ու երեկո էր գնում եմ, դե ես միշտ Աստծուն սիրում եմ, փառաբանեմ, փառք տամ, աղոթքի մեջ եմ միշտ լինում։ Ու մեկ էլ տեսա արևմուտք, որ sense մայր է մտնում, այդ գույները, այդ արևի այդ գույները խառնվել է իմ ասենց ամպերի մեջ, մի քիչ էլ sense ամպեր, ամպերի տակն է sense մտնում։ Այնց գեղեցիկ տեսարան եմ տեսնում, այդ գույները տարբեր sense կարմիր, կապույտ, ֆիլիալետովի, հետո բնությունը լավ էր, լավ եղանակ էր, ծառերը, բան, այս ամեն ինչը որ տենում եմ, այնց գոհություն է սրտիս մեջ բարձրացել։ Որ ասում եմ, Տեր, ես ինչ գեղեցկություն է, ամենալավ նկարիչը չի կարող ասենց գեղեցկություն նկարի։ Հələ իրականում էլի մի հատ նայեք երկինք, երբ որ արևը մայր է մտնում, կամ դուրս է գալի, կամ յուրաքանչյուր ժամանակ նայեք երկինք, մի հատ, ասենք, թռչուններ են թռնում, այս գեղեցկությունը, այս կենդանի գեղեցկությունը ոչ մեկ չի կարող նկարի։ Գոհանում ենք դրա համար։ Գիտեք, այնքան շատ էր գոհությունը մեջս, այնքան շատ, որ սկսեցի Աստծուն հոգովս երգել։ Այն երգն եմ երգում, որը որ կյանքում չեմ երգել, այնքան շատ այս գոհության աստիճանը բարձրացել է մեջս։ Աստծուն փառք եմ տալու, մի նոր երգ եմ երգում, կյանքում չեմ լսել այդ երգը, բայց հենց հոգուցս բարձրացել է այդ երգը, Աստծուն գովաբանում եմ, ասում եմ, այս ինչ գեղեցիկ է Տեր։ Գիտեք, երգում եմ ու այդ պահին ես զգացի, որ մենակ ես չեմ երգում, շատերը երգում են այդ նույն երգը ինձ հետ միասին։ Ու ես նայեցի աջ, նայեցի ձախ, տեսա մեծ, sense ոնց որ մեծ, շատ մեծ ստադիոն լիներ, շատ մեծ։ Ու կանգնած էին միլիոնավոր հրեշտակներ սպիտակ շորերով։ Դրանցից մեկն էլ ես եմ, նայում եմ, ես էլ սպիտակ շորերով իրանց հետ կանգնած նույն երգը երգում ենք։ Կենտրոնում Աստված էր, Աստծու գահն էր, բայց նրան ոչ մեկ չէր կարող տեսնել, որովհետև այդ լույսի փառքը այդ այնքան ուժեղ էր, որ ասեն բարձրանում էր, իրան ոչ մեկ չէր կարող տեսնել, բայց բոլորը գոհանում էին Աստծուց, փառաբանում էին, երկրպագում էին նրան։ Գիտեք, ու այդ պահին, որ ասեն ավելի բարձրանում էր այդ երկրպագությունը Աստծուն, Աստված ասեն հետադարձ ինչ որ ասեն փառք էր, այսինքն բանը բարձրանում է, ասեն
ոնց որ sense ալիք բարձրանալ Աստծուց այդ փառք եւ լույսը ու sense ցողի պես այսպես իջնում էր այդ հրեշտակների վրա իրանք երկրպագում են Աստծուց էլ այսպես փառք այսպես բարձրանում էր այսպես ցողի պես այսպես նստում էր վրեկները գիտեք այնքան հաճել էր ու ես հասկանում եմ որ սա տեսիլք է ես իրականում մեքենայի ղեկին նստած գնում եմ ես քշում եմ մեքենան ու շատ Արթուն, շատ բոդրի քշում եմ, նես չեմ հասկանում ինչ եմ անում, շատ ուղիղ մեքենան վարում եմ։ Համեն մեկտեղ ես երկրպագում եմ երկնքում Աստծուն։ Չնայած նրան, որ ասում եմ, ոնց կարա սենց բան լինի, բայց ինձ էլ հետաքրքիր չի, ոնց ես վայելում եմ էդի։ Ու ես նենց եմ ուզում ու հասկանում եմ, որ էսի երկար չեմ կարող վայելեմ, նենց եմ ուզում անգամ մի վայրկյան ավել վայելեմ այդ ներկայությունը Աստծո։ Ու մեկ էլ սենց տեսա մի հատ սև կետ հայտնվեց մեքենայի ղեկից այսպես դիմացս տեսա մի հատ սև կետ հայտնվեց ու այդ սև կետը այսպես ուղիղ գնդակի պես հա պուլյայի պես ռուսերեն ասեց այսպես ուղիղ գալիս է վրես ու եկավ ասես խփեց մեքենային խփեց այնպես բարձր ձայն եղա որ ես այդ տեսիլքը մի անգամից կորցրեցի ոնց որ ասես իջա հավաքվեցի մեքենայի մեջ եմ հիմա քշում եմ ու ասում եմ Տեր, ես միգուցե թրջուն էր, բայց ես հավատում եմ, որ դուք ուզեիր, որ ես մի վայրկյան ավել մնա երկնքում, ես ոնց սենց եղա, ես ով ես թրջունին իմ վրա խփեց, բայց հետո էլ հասկացա, որ սատանան էր, հասկացա, որ սատանան կանգնացրեց, բայց դե միտք է գալի, ասում եմ, ախր ես թրջուններին դու ես ստեղծես, սատանան ինչ գործ ուներ, ես թրջունների հետ Տեր իմ Աստված, դե ամեն դեպքում շատ ուժեղ վայելչություններ, ես Նենց եմ սպասում, նենց եմ ուզում մի անգամ էլ տենց բան կրկնվի, բայց երևի թե արդեն երկնքում որ լինենք, միշտ դրա մեջ ենք լինելու։ Ես եկա մեքենան կանգնացրեցի, արդեն մութը ընկել էր, գնացի տուն, առավոտը եկա, մի այսքան մեծ, այսպես մեծ չղջիկ էր։ Այսպես գլխով եկե սենց մտել էր այդ ռեշոտկայի մեջ, ավտոյի այդ ռեշոտկայի մեջ, այսպես գլխով սենց ուղիղ եկե մտել էր մեջը։ Դեք տեսել եք չղջիկները ոնց են թռնում, այսպես Այսենց աջ, ձախ, իրանք ուղիղ թռիչ չունեն չղջիկները, բայց այս չղջիկը այսենց ուղիղ ոնց որ սենց ինքը իր ցելը գիտեր, ուղիղ սենց եկավ գլխով մտավ սենց ավտոյի այդ ռեշոտկայի մեջ, որպեսզի կանգնացնի այդ ամեն ինչը։ Պարզա որ դա սատանան է կանգնացրել, բայց ասում եմ ձեզ, գոհ եղեք ամեն ինչից, գոհ եղեք, նկատեք, միրգը վերցրու, տես ինչքան գեղեցիկ է, ինչքան քաղցր է, ինչքան սիրուն է, չէ, գոհացի Աստծուց։ Ուտելիքի համար գոհացի Աստծուց։ Հիսուսը ասում է գոհություն հայտնեք հաց կերեք։ Մեկին ասում եմ գոհանում եք դուք Աստծուց, որ հաց եք դնում ուտում եք։ Ասում է չի համար, աշխատել եմ իմ քրտինքով գնացել եմ առել եմ խանութից դրե ուտում եմ։ Ինչ մի հատ էլ գոհանամ Աստծուց։ Աստված է տվել։ Ասում եմ պատկերացրու Աստված արևը հեռացնի ու արև չլինի, կունենաս այդ ուտելիքը։ Կամ լավ արևը դնենք տեղը պատկերացրու ջուր չլինի։ Կամ ջուրն է դնենք տեղը պատկերացրու լույս չլինի, կունենաս ուտելիքը։ Ինչ որ մի բան Աստծո ստեղծածից որ հանենք, չես ունենա այդ ուտելիքը։ Ոնց չեք կարող գոհանալ Աստծուց։ Գիտեք, Աստծո կամքն է, որ մենք միշտ գոհանանք նրանից։ Ֆիլիպեցիներից 4:6-7 խոսքերը։ Ոչինչի համար մի մտահոգվեք, այլ ամեն բանի համար աղոթով աղաչանքով եւ գոհությունով ձեր խնդրանքները թող հայտնի լինի Աստծուն։ Եվ Աստծո խաղաղությունը, որ ամեն մտքից վեր է, ձեր սրտերն ու մտքերը Քրիստոս Հիսուսով կպահպանվի, ամեն։ Ոչինչի համար գրած է մի մտահոգվեք։ Մտահոգություն շատ կգա, շատ կլինի, բայց գիտեք գոհությունով, որ մենք գոհությունով ենք Աստծուն խնդրում, կատարվում է ամեն ինչ։ Ես ես ռեալ բան եմ ասում, սիրելի քույրս եղբայրս, երբ որ դու տխուր սրտով ես գալի Աստծո մոտ, դա գիտեք ինչ է նշանակում, դու հավատք չունես, երբ որ դու գոհ սրտով ես Աստծուն մոտիկանում, գիտեք խի գոհ սրտով, որտեղ ապագայում արդեն կատարվել է սա, Հիսուսը ասեց կատարվեցավ փրկությունը քո, կատարվեցավ օրհնությունը քո, կատարվեցավ առողջությունը քո, կատարվեցավ հավերժ կյանքը քո։ Վերջը վերջով մենք հաղթող ենք դուրս գալիս։ Անկամ հիմա դժվարություններ կա, բայց մենք գիտենք վերջը արդեն հաղթանակ է, վերջ։ Դրա համար մենք չենք լացում, չենք տրտնջում, չենք փնթում Աստծուն, բա ուր է իր Աստված։ Գիտեք ամենավատ
Չսիրածս բառը անցած անգամ էլ ասեցի, որ մարդ ասում է բա ուր էր Աստված։ Գիտեք, Աստված մարդուն ստեղծել է իր պատկերով, իր նմանությամբ եւ Աստված ելի եմ ասում, հարգելով իր պատկերը, իր նմանությունը, հարգում է մարդու որոշումը։ Մարդը եթե որոշում է սխալ բան է իր կյանքում գալիս։ Բայց ոչ միշտ։ Լինում է դեպքեր, որ Աստված է քեզ նկատում։ Տեսեք, Հոբը իր համար հանգիստ ապրում էր։ Ոչ դարդ ուներ, ոչ ցավ ուներ, հարուստ մարդ, երեխեքը 10 երեխա ուներ, բոլորը իրան ճանաչում էր, ճանաչված մարդ։ Մեկ է մի օր ընկավ sense մեծ խնդրի մեջ։ Ինչի համար։ Աստված իրան նկատեց եւ ուզեցավ իրան կրկնակի օրհնի։ Գիտես, երբ որ Աստված քեզ նկատում է, որ դու շարժվում ես քո հոգեվոր կյանքում, դու որ շարժվում ես առաջ, որ դու ձգտում ես Աստծուն, գիտես, Աստված երբ որ նկատում է քեզ ուզում ավելի օրհնի։ Աստված չի ուզում դու մնաս մի մակարդակի վրա։ Տերը ուզում է, որ դու այլ ավելի օրհնված լինես։ Ամեն պարագայում, եթե բիզնես ես անում, թեկուզ քո բիզնեսում օրհնված լինես, ծառայություն ես անում, քո ծառայությունում օրհնված լինես, բայց գիտես, այդ օրհնությունը մինչև ստանալը անցնելու ես դժվարություն։ Անպայման անցնելու ես դժվարություն։ Ու այդ դժվարությունը պետքա գոհությունով անցնես։ Հակոբոս առաքյալը դա հասկանում էր այդ սկզբունքները, դրա համար ասում էր ուրախացեք, երբ որ գալիս է ձեր կյանք դժվարություն, ուրախացեք, գոհությունով անցեք, ասեք հալելույա Տեր, ես էդի կանցնեմ, փառք Տիրոջը։ Մի քուր ունեմ ժպտում է։ Ասել են հիվանդես ինքը ուրախանում է, ասում է կանցնեմ էդի, փառք Տիրոջը, անցնելու ես էդի։ Ամեն։ Այդտենց հավատ պետք է ունենանք։ Այստեղ կանգնելու ես վկայես, ասել են, որ ոչ մի բան էլ չկա, բժշկվում է։ Երբ աղոթում ես գոհությունով, մեր հոգին խախանդվում է։ Երբ դու գոհությունով ես աղոթում, գոհությունով ես գալի Տիրոջ, անգամ այն ամենադժվար բան, Աստված մի հատ հանգստություն է քեզ տալիս։ Խախանդվում է քո հոգին, հանգստանում ես։ Դու հասկանում ես, որ Աստծո ձեռքերի մեջ ես հանձնել այդ խնդիրը, այդ հիվանդությունը եւ այլ բաները դու տալիս ես Աստծո ձեռքերի մեջ ու հանգստանում ես, որտեղ դու գալիս ես գոհությունով։ Շատ կարեւոր բան է, սիրելիներս, գոհությունը։ Շատ կարեւոր բան է, որ մենք սովորենք գոհություն հայտնենք Աստծուն անգամ դժվարին պահերին։ Շատ կարեւոր բան է, որովհետեւ Աստվածաշունչը միտեղ գրած է, ով մինչև վեր դիմանա, նա ինչ կլինի, կփրկվի։ Հիմա մենք ուզում ենք փրկված լինենք վերջում։ Ամեն։ Դրա համար մենք պետք է գոհություն ունենանք, որպեսզի մինչև վեր դիմանանք։ Եթե մենք կորցնենք գոհությունը ու գոհ չլինենք անգամ դժվարին պահերին, մենք մի օր ընկնելու ենք։ Մենք մի օր էլ չենք դիմանա մինչև վերջ։ Չէ, շատ մարդիկ կան, եկեղեցի են գալիս, ուրախ, զվարթ, ամեն ինչ լավ է իրանց մոտ, բայց գիտեք, մեկ ստացվում է մի հատ վատ բան է իրանց կյանքում պատահում, ու տեսնում ես չկա այդ մարդը, կորեց գնաց։ Ինչի համար։ Մարդը գոհություն չհայտնեց Աստծուն, անգամ դժվար բանի համար։ Գիտեք, սատանան քնած չի, ինքը վատ բաներ անում է։ Ինքը շատ վատ բաներ է անում։ Որ վատ բաներ է ձեր կյանքում լինում, դա չի նշանակում Աստված արեց դա։ Դա նշանակում է սատանան արեց դա։ Ինչի համար։ Միգուցե մեր տկարությունների, մեր սխալ քայլերի, մեր սխալ որոշումների պատճառը սատանան բռնում, ինքը սկսում է հարձակումներ անել մարդու վրա։ Բայց մենք ունենք Աստված։ Երբ որ գալիս ենք Աստծուն գոհությունով, դա անգամ բժշկություն է մեր հոգու համար։ Մենք բժշկվում ենք։ Գոհությունով, երբ որ գաս Աստծո մոտ կբժշկվես։ Եթե տրտմած հոգով գաս, գիտես, չի կատարվի ոչ մի բան։ Որովհետև առանց հավատքի գրած է, Աստծուն դու չես կարող գոհացնես։ Մենք պետք է գոհությունով ու մեծ հավատքով մոտիկանանք միշտ Աստծուն, որ կարողանանք Աստծուն գոհացնենք եւ Աստված էլ մեզ գոհացնի։ Իր մեջ տխրություն չկա Աստծո մեջ։ Աստվածաշունչը ասում է ուրախ եղեք ու էլի եմ ասում ուրախ եղեք, այտենց խոսք կա գրած։ Գրած է ուրախ եղեք ու էլի եմ ասում ուրախ եղեք, դա նշանակում է ուրախ եղեք ու վերջ։ Պողոս առաքյալը ասում է մեզի ծեծում են, մենք ուրախ ենք։ Մեզի սպանում են, մեր համար աղոթում են, հարություն ենք առնում։ Ինչ կարա անի քեզ սատանան, եթե Աստված քո կողմից է։ Առաքյալները մի օր բռնեցին, ասեցին էլ չքարոզեք դուրսը։ Ասեցին պետքա քարոզենք։ Բռնին լավ ծեծեցին, այս քահանաները էլի։ Այսօրվա չէ, այն ժամանակվա չնա շատ չի տարբերվում։ Բռնեցին լավ ծեծեցին։
առաքյալների։ Սրանք է sense ծեծված գրածը գնում են ու ուրախանում են։ Ծեծված գնում են ու ուրախանում են, որ Տիրոջ անվան համար արժանացան ծեծ ուտելու։ Ուրիշները կասեն, դե լավ է Հիսուս քո պատճառով մեզի սաղորը ծեծում են, գնանք էլ չգանք եկեղեցի։ Գիտեք, պետք է միշտ ուրախ լինենք, միշտ ուրախ լինենք։ Ամեն։ Փառք Տիրոջը։ Վերջի խոսքերն եմ կարդում, մենք դրանց հետո աղոթք կանենք։ Պողոսացիներին 2:6-7-ում ինչ է գրած։ Ուրեմն, ինչպես ընդունեցիք Քրիստոս Հիսուսի Տիրոջը, նրանով էլ ընթացեք, արմատավորված եւ նրանով շինված, հավատի մեջ հաստատված, ինչպես որ սովորեցիք եւ դրա մեջ աճեք գոհությամբ հայտնելով։ Հիսուսի մեջ աճեք գոհություն հայտնելով։ Տեսեք, երբ որ գոհություն ենք հայտնում, մենք աճում ենք Հիսուսի մեջ։ Նկատելի է, չէ՞, եկեղեցում կա մարդիկ, որոնք մի քիչ ավելի շատ են աճում, sense մի քիչ ավելի իրանց ժամանակը արագ-արագ է, չէ՞, sense աճում են, հոգևոր։ Կան մարդիկ, որ կամաց են աճում, կան մարդիկ ընդհանրապես չեն աճում եկեղեցում, sense ոնց կան 20 տարի ոնց կա մարդը եկեղեցում, տենց էլ մնում է, չի աճում։ Գիտեք, պատճառը գոհությունն է։ Իսկ գոհությունը կախված է մեր հավատքից։ Երբ որ դու ունես հավատք, դու պետք է գոհանաս, դու կարաս գոհանաս, դու կարաս գոհանաս ամեն դժվարությունների համար։ Դա շատ կարևոր բան է այսօր, շատ կարևոր պատգամ է, որ մենք միշտ ունենանք գոհ սիրտ, որովհետև Աստծո դուրելի եմ ասում, մենք գոհությունով ենք մտնելու։ Գիտեք, սատանան կարա շատ վատ բան անի ձեր կյանքում։ Այսպես մի բան ասեմ, երբ որ դու հոգևոր մարդ ես, հավատացյալ, իրական հավատացյալ հոգևոր մարդ ես դու, սատանան աշխատում է քո հետ շատ գործ չունենա։ Գիտեք թե, նես ինքը քեզ սկսել է սիրել, չէ ինքը քեզ ատելով ատում է սատանան, բայց ինքը վախենում է քեզանից։ Որովհետև ինչքան մեծ ինքը խնդիր բերի քո կյանքում, ասենց ասեմ, ինչքան երկար այսենց մինուս քաշ ինքը քո կյանքում, սատանան, ինքը լավ գիտի, որ Հիսուսը այսենց այդ չափով էլ այսպես մի հատ վերևից է գիտի չասնել ու դա լինելու է քո համար պլյուս։ Դա քո կյանքի համար լինելու է դրական։ Դրա համար ինքը գիտի այդ ամեն ինչը, բայց ինքը գիտեք ոնց է, չի կարող իրան պահի։ Ինքը այնքան է ատում մարդուն եւ Աստծուն, որ ինքը չի կարող իրան պահի, ինքը հասկանալով որ մեկը ինչ էլ անի, ինքը պարտվելու է, բայց մեկ-մեկ անում է մեր կյանքում բաներ։ Բայց մենք հաղթում ենք։ Դրա համար Հակոբոս առաքյալ ասում է ուրախացեք, սկսվել է ասում է, սկսել է, սատանան այսպես սկսել է մինուսը քաշել։ Հենց սկսում է այսպես սատանան մինուս քաշել, այսինքն հենց քո կյանքում սկսում է խնդիրներ, ուրախացեք, ուրախացեք, հեսա պլյուսի ժամանակն է գալի։ Այս մինուսը հեսա կանգնելու է ու սենց Աստված վերևից մի հատ պլյուս է իջացնելու, դա լինի մեծ դրական հաղթանակ իմ կյանքում։ Ամեն։ Վերջի տեղն եմ կարդում, բայց գիտեք, որ ամեն ինչ գործակից է լինում նրանց բարիքի համար, ովքեր սիրում են Աստծուն եւ կանչում են նրա կամքով, ովքեր սիրում են Աստծուն ու կանչում են նրա կամքով։ Ամեն ինչ ասում է բարեկից է լինում։ Խնդիրը, եթե սատանան տվել է, լավն է դա լինելու, Աստված դա շրջելու է ու քո համար դա լավ է լինելու։ Ես այսօր այնքան փառք եմ տալիս Աստծուն, իրականում ասում եմ, ես էլ եմ, բոլորս էլ դժվար կյանք ենք անցել, բոլորս։ Եթե այսօր ամեն մեկին sense լսենք, բոլորը ձեր ամեն մեկը ձեր կյանքի պատմություն ունենք։ Մեծամասամբ մենք դժվարություններ ենք անցել։ Ճիշտ է, լավ օրեր ենք ունեցել, ուրախ օրեր ենք ունեցել, բայց մեծ մասը դժվարություն ենք ունեցել։ Գիտեք Աստված ինչ է ասում։ Ասում է հավատա ինձ, գոհություն հայտնի ինձ։ Ես այդ քո դժվարությունները պլյուսներ եմ դարձնելու։ Դրա համար պետք է գոհանանք, փառք Հիսուսին։ Գոհ սիրտը դա ուժ է։ Գոհ սիրտը, որ մենք գոհանում ենք, դա ուժ է, դա վկայություն է, դա խավարը ցրում է։ Երբ որ մենք ունենք գոհ սիրտ, ցրում է ամեն խավար։ Մարդիկ, ովքեր շնորհակալություն են հայտնում ամեն իրավիճակում, պսակվում են խաղաղությունով են լցվում։ Ամեն իրավիճակում հայտնիր գոհություն ու ունեցի գոհ սիրտ ամեն ինչում։ Ամեն։